Հայաստանի Կյոկուշին կարատեի ֆեդերացիայի հրավերով Հայաստան էր ժամանել մարզաձևի միջազգային ֆեդերացիայի փոխնախագահ Դևիդ Փիթալը։ Այսի շրջանակներում Փիթալն անցկացրեց մարզչական սեմինար, որի ընթացքում մասնագետը փորձեց մարզիչներին փոխանցել իր գիտելիքները և ծանոթացնել մի շարք նորամուծություններին։ Դևիդ Փիթալի խոսքով Հայաստանում այս մարզաձևը չնայած երիտասարդ է, բայց մեծ ապագա ունի։ Հայաստանի ֆեդերացիան շատ երիտասարդ է, բայց այն շատ ամուր է կանգնած ոտքերի վրա։ Ես կարծում եմ, որ այս մարզաձևը փայլուն ապագա ունի ձեր երկրում։ Երիտասարդ մարզիչները քրտնաջան աշխատում են, և ես վստահ եմ, որ նրանց աշխատանքի շնորհիվ մարզաձևը էլ ավելի կուժեղանա Հայաստանում։ Հայաստանի Կյոկուշին կարատեի ֆեդերացիայի նախագահ Անդրանիկ Հակոբյանն էլ իր հերթին նշեց, որ նման սեմինարները խթանում են այս մարզաձևի զարգացմանը մեր երկրում։ Ֆեդերացիան աճում է, ֆեդերացիան ուժեղանում է, և մեզ պետք են ուժեղ մարզիկներ, որ կարողանանք հետագայում լավ հանդես գանք միջազգային ասպարեզներում։ Գիտակցելով այդ ամենը, մենք փորձում ենք միշտ հետ չմնալ ուժեղագույն երկրների շարքերից։ Սեմինարից բացի անցկացվեցին նաև սև գոտու քննություններ։ Իդեպ, 2018 թվականի Կյոկուշին կարատեի Եվրոպայի առաջնությունը կանցկացվի Երևանում։ Շուշանիկ Հակոբյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։